Օգոստոսի 8-ի լուսադեմին ոստիկանության Վաղարշապատի բաժնում ահազանգ ստացվեց։ Վաղարշապատ բժշկական կենտրոնից հայտնեցին, որ մարմնական վնասվածքներով հիվանդանոց են տեղափոխվել 72-ամյա կին և 64-ամյա տղամարդ, որոնք Էջմիածնի Թամանյան փողոցի բնակիչ են։ Նախ բուժհաստատություն մեկնեցին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ու Վաղարշապատի բաժնի օպերատիվ խմբերը, որոնց միացան քննիչներ, փորձագետ ու դատաբժիշկ։ Վաղարշապատի քրեական հետախույզները նախ պարզեցին, որ կինն ու տղամարդը, որոնք հարևաններ են, բժշկական կենտրոն են տեղափոխվել Էջմիածնի Թամանյան փողոցի 20 կոտորակա հասցեի տնից։ Օպերատիվ քնչական խմբերը շտապեցին նշված հասցե, որտեղ հայտնաբերեցին 74-ամյա տանտիրոջ դին, կտրած ծակած վնասվածքներով։ Իրավապահները տեղում պարզեցին, որ տան վարձակալի և տանտիրոջ ու վերջինիս կնոջ միջև վեճ է սկսվել։ Այդ ընթացքում վարձակալը խոհանոցային դանակով հարվածներ է հասցրել տանտիրոջը, նրա կնոջն ու վեճին միջամտած հարևանին։ Տանտերը տեղում մահացել է, կինն ու հարևանը տեղափոխվել են հիվանդանոց։ Կասկածվող է, որ 35-ամյա տղամարդ է հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Վաղարշապատի բաժին, ապա ներկայացվեց քնչական մարմին ու ձերբակալվեց։ Հանցագործության գործիք խոհանոցային դանակը դեպքի վայրից հայտնաբերվել է։ Վաղարշապատի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։